տարիներ առաջ նրանք որոշում են վաճառել այդ զենգզինամթերքը հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարությանը այդ գործարքը իրականացնելու ժամանակ Խաչատուրովը մի քանի մուտ պատմություն Օնիգ Գասպարյանի եւ Յուրի Խաչատուրովի անցյալի մասին Ազնիվ դատավոր Facebook-յան օգտատերը գրել է՝ «Մի քանի մութ պատմություն Օնիկ Գասպարյանի եւ Յուրի Խաչատուրովի անցյալի մասին։ Սովետի փլուզումից հետո երբ սկսվեցին առաջին հայ-ադրբեջանական բախումները, Իջևանի սահմանին ռազմական գործողություններ սկսվեցին եւ ստեղծվեցին կամավորական ջոկատներ։ Այդ օրվանից ճուտ մականունով Օնիկը iega Ֆիդային լավ թերապետելով ռազմարվեստի գործին նա հետագայում ստացավ զինվորականի կոչում եւ ծառայության անցավ հայոց բանակում։ Առաջին անգամ ստեղծված կանոնավոր բանակում աճքին կննելով իր ընդհանակություններ գիտալիկներով նա ժամանակի ընթացքում զբաղեցրած որոշակի պաշտոններ, որից հետո շարունակեց ղեկավարել այնքան ժամանակ, մինչև որ Մոսկվայում ապրացիջ բիզնեսմեն միլիոնատեր եղբայրը օրերից մի օր զանգեց Մոսկվայինդ եւ ասաց, որ նա պատրաստվի ավելի բարձր պաշտոն ստանձնելու, քանզի որ այդ ժամանակ սերժ Սարգսյանը Մոսկվայում հանդիպել էր հայ գործարարների հետ եւ Օնիկի եղբորը նույնպես, ով այնտեղ գտնվելով մեծ գումարի դիմաց խնճել էր Սերժին, որ Օնիկին մի լավ գործ տա եւ համապատասխան զինվորական ակադեմիան ավ մինչև մեր օրերը Սակայն հետ նայեն Կոնիկ Գասպարյանի անձնատարի մի մոտ պատմությանը, որն այդպես էլ չբարձրացանեցին այն ժամանակվա իշխանությունները: 1992 թվականին Յուրի Խաչատուրովը նշանակվել էր ծառայության Տավուշի մոտոհրազմային բրիգադի առաջին և 4-րդ բանակային կորպուսների ձևավորմանը և կայացմանը երկար տարիներ ղեկավարել էր այդ զորամասը, միավորումներն ու խմբավորումները ռազմական գործողություններիից մեկի ընթացքում, երբ հայկական կողմը հետ է շպրտում թշնամու զորախմբերը, ազերիներից խլված բազмаթիվ զենք-զինամթեր Կոնիկը ջևանե վթակցնումիջևանի երկ գծիկայարանի տարածքում ինչ որ միհին չոկտագորցվող բահեստում եւ խնամքով թակցնում այն որը ժամանակհետո երբ արդեն բավականին մոտ հարաբերությունների մեջ է լինում յուրի խաչատուրովի հետ նրանք իրար հետ որոշում են վաճառել այդ զենգզինամթերքը հայաստանի պաշտպանության նախարարությանը բանայի հետ գործարկը իրականացնելու իր ժամանակ խաչատուրովը միշտ որթե հանդիասանում իբր թե զենքը գնում են արտերգրից Ուժեղակերպման ժամանակ չեն կարողանում փողը կիսել իր արմեջ տարածանություններըն առաջանուն և կրկին արագ ծածկում են ամեն ինչ ես սարեցնում ցորցարկը Հետագայում Իջևանի գտնվի հրամանատարը նշանակվում Օնիկ Գասպարյանը եւ վաճառվում է այն ամենը ինչը կարող էր գումարի վերածվել։ Սեննդամըթերք խանութներին վարելիկա քսուկային ռեսուրսները տոննաներով վաճառում էին Վրաստանին, սակայն դրանով չէին բավարարվում նա ստեղծումը մի դասակ, որը այն ժամանակ կոչվում էր դրոշակակիր դասակ եւ այդ դասակում ծառայում էին նրանք, ում ծնողները ամսական 200 000 դրամ էին փոխանցում Օնիկի հաշվեհամարին՝ մի էլիտար դասակ, որը առողջարանային պայմաններում էին ապրում այդ էլիտար զինվորները, իս զինվորականներ եւ սպաներэл օգտվում են այդ գումարներից եւ ժողովրդի մեջ տարածուն ոնիկի մասին լեգենդներ, հերոսական պատմություններ եւ այլն։ Ումեն քսուկ մական վամփ, նեգր արկոմական վամփ, ֆիլմական վամփ սաներэл ցախում են այն ամենը, ինչ են հար آورել բնականաբար գնդի հրամանատարի իմացությամբ եւ sadar ամեն ինչը չէ, ինչ մենք գիտենք ոնիկ Գասպարյանի բանակից թալանացի մասին այս 30 տարիների ընթացքում հունիսի 20-ի ընդրյունից հետո արդարադատությունը վերականգնելուն պես ոնիկ Գասպարյանն ու Յուրի Խաչատուրովը պետք է գալ فن որպես ազգի դավաճաններ Հրամանատարն ասաց՝ «Իջեք, գնացինք իր ասած տեղը, գերի ընկանք, խծաբերթում գերեվարված կամավորական» 2020 թվականի 44 օրյա պատերազմի հրադադարի հաստատումից մեկ ամիս անց դեկտեմբերի 13-ին ադրբեջանական կողմին հանձնված հաջրտի շորջանից մնացած երկու գյուղերը, հին թաղերն ու Խծաբերդը այտորը նշված հատվածից ģերեվարվել էր Շիրյակից դիրքերը պաշտպանելու ողնած 62 կամավորական այս դիրքերը կորցնելու եւ գերության մեջ հայտնվելու մասին իրարը մերժտեղեկություն ներկան Ford Get A M-ը զրոցալը հին թաղեր եւ Խծաբերդ գյուղերի տարածքներից գերեվարված եւ հարենադարծված Մել Սամբարդարյանի հետ նames հետ զրույցում նշեց, որ հրամանատարից հերախոսի միջոցով հրաման են ստացել դիրքերից իջնել 2020 թվականի դեկտեմբերի 13-ին հերախոսազանգի միջոցով հրաման են ստանում, որ վերցնում են հնարավոր բոլոր անհրաժեշտ պարագաները եւ գնում են կողովով ավտոճանապարհ հատված, որտեղից բաժանվում էր Սնունդը հրամանատարի խոսքով այնտեղ մեծ սպասում էին Ford Magnis-ի ավտոմեքենաներ, որոնք մեզ տ հետո գնալու ենք ուն ասում է Մելս ամբարդարյանը եւ ներկայցնում դերևարվելու իր պատմությունը Այդ հրամանը ստանալուց հետո գնում են հրամանատարի ասած ճանապարով մեծ դժվարությամբ են հասնում նշված վայր, քանի որ մեծ եկային հիվան զինցարայողներ, հասնելով հրամանատարի նշված տեղանքը հայտնվում են ադրբեջանական շրջափակման մեջ, հրամանատարի նշված տեղը նույնպես խցաբերտում էր հրամանատարը մեզ ասել էր, թե հանդիպեք ադրբեջանական զինցարայողների, ապա նրանք լինելու են ռուսական քաղաքապահների ուղեկցությամբ, հրամանատարը մեզ ասել էր, որ նման իրավիճակում հայտնվելու դեպքում պետք է զանգահարենք Իրան, ին աման մեջ հայտնվելուց հետո փորձում ենք կապ հաստատել հրամանատարի հետ, բայց կապ չկար ոչ հեռախոսային, ոչ ռադիոկապ։ Հրամանատարը իր նշված տեղում չէր, միայն ադրբեջանական զինցարայողներն են փորձում ենք։ Բանակցություններ սկսել։ Ադրբեջանական զինվորները մեզ ասում են, որ շուտով գալու են ռուս խաղաղապահները եւ մեզ դուրս են հանելու այս տարածքից։ Որոշակի ժամանակ սպասում ենք, բայց ոչ ոք չի գալիս, հետո մեզ ասում են, որ գալու են իրենց ադրբեջանցի զինցարայողների մոտից տանել, որտեși մեր տարածք ձենքերով չ նաև ասացին, որ հետո մեր Զինքերի ղեկավարապահները կհանձներ մեզ։ Այդ պայմանով մտանում են իրենց ղեկավարապահների մեզ դուրսանելու փոխարեն մեզ ուղեկցում են միջև Ադրբեջան ասում է նախքին ռազմագերին։ Հաջրութի շրջանի եւ հին թաղեր քծաբերտ տարածքում গেরեվարված 62 շիրակցիներից 30-ը դեռևս գերության մեջ են գտնվում։ Հայերենադարձված 32 զինծառայողները քրյական ղորջի շրջանակներում դույժող են ճանաչվել։ 2021 թվականին Փաստաբան Վահան Հովանիսյանը հրաપરાկեց այս զինծառայողներից մի քանիսի ցույցմուն զին զարեող երի ենկել 1 տասնյակի չափի ադրբեջանցիների Մելս ամբարդարյանը սակայն հակառակն է բնդում նա վստահեցնում է որ տարածքում ադրբեջանցի զին զարեողների թիվը շատ է ա եղել այդտեղ գումարտակի կազմից ավելի ադրբեջանցիեր կային իրենք մեծ հետևում էին նաև լեռնային հատվածներից ելեւում էր իրենց լույսերը իրենք արդեն նստել են այն դիկերوں որտեղից մեր մոբիլիզացիոն զորքերը դուրս էին եկել մենք հայտնվել են ուղիղ նշանառության տակ իրենք գումարտակի ց ավել էին որը կազմված էր 200-ից 500 զին զարեողից մեն Thank Այս ցուցմունքին իրականությունը չհամապատասխանող այս տեղից ընդրովի հատվածներ են հրապարակվել։ Ցուցմունքի մեջ մի քանի ադրբեջանցու ներկա լինելը նշվել է այնparagayum, երբ մտածել են ադրբեջանցիներին իրենց 5-6 հոգի խոզարկերը մեզանից յուրաքանչյուրին եւ ուղեկցել են, ասում են նաեւ շեշտում, որ հրամանան ունեցել ադրբեջանցիներին հանդիպելու դեպքում նախահարցակցի լինել։ Հրամանատարի հետ խոսել են գերեվարումիջ ժամեր առաջ, երբ ասում էր՝ «իջեք, դրանից հետո հնարավոր չի յեղել» եւ իր եւ մյ Չերլինում Ռուսին ցարայողներэл չկային մեզ հրամանային տվել որ ադրբեջանցի ցարայողներին հանդիպելու դեպքում առաջինը մենք չենք գրակուն քանի որ մենք չենք ուզում սադրանքներ պետք է նրանցից հերുകանգնենք եւ կապնենք հրամանատարության հետ ասածնա Մել Սամբարդարյանի խոսքերից ենթադրել է դառնում որ այդ դիրքերը ադրբեջանցիներին հանձնելու մտադրություն ա եղել, քանի որ հրաման են տացել դիրքերից իջնելու մասին, բայց նրանց որևէ մեկը չի եկել փոխարինելու։ Դիրքերում փոխարինողներ չեն եկել եւ փորձել են գմանալ իմ կարծիքով տվյալ տարածքը հանձնվել էր եւ հանձնվել էր նախկինների կողմից։ Ոչ չնասել դուրս արեք, որ հանձնելու ենք։ Չենլ ասել, որ դուրս արեք, հերթափոխը ճանապարին է։ Մեզ ասել են դուրս արեք, գնում ենք տուն։ Հարց առաջացավ թե ով նաև գումարտակի հրամանատարին ուղղել հրամանատարը եղել է նոր թաղեր Խծաբերթի տարածքի այդ դիրքերում որը այս պահին գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ նշեց նա Իդապական հայտը թե հրամանատարը որը կանանավորված է, է եւ անցնում է քրիական գործով ինչպես է կարողացել այլ զինծարայողների հետ տարածքից հեռանալ եւ չհայտնվել գերության մեջ Մելցամբարդարյանին Բաքվում դատապարտել են 6 տարի ազատազրկման ապորինի զենգզինամթերք կրելու եւ առանց փաստաթղթերի սահմանախախտելու համար նա այնտեղ մնացել է 10 ամիս նախին ռազմագերին Բաքվում անցկացած օրերի մասին առայժմ չի ցանկանում խոսել